Հարգելի գործընկերներ, սիրելի հեռուստադիտողներ, Պաշտպանության նախարարության մամուլի կենտրոնում շարունակում ենք ճեպազրույցների շարքը։ Այս պահին մեր հյուրն է քաղաքագետ Թևան Պողոսյանը, բարի երեկո, պարոն Պողոսյան։ Պատրաստ ենք լսելու քաղաքագիտական, փորձագիտական ձեր տեսակետը պատերազմական իրավիճակում։ Շնորհակալություն։ Հասկանալի էր, որ այս օրերին ինքս չէի կարող Արցախում չգտնվել եւ ուրախ եմ, որ իսկապես տեսնում եմ այն իրավիճակը, որտեղ մեր միասնությամբ միակ արդյունքը, որ այս մի կռվի բաժնում ենք ունենալու ենք, դա հաղթելու ենք։ Մենք պարտավոր ենք հաղթել, մենք չունենք այլ ելք, բացի հաղթելուց։ Սա կյանք ու մահի խնդիր է, սա մեր ապագայի խնդիրն է, եւ մենք պետք է իսկապես լինենք միասնական։ Եվ մեր այս կռվի մեջ, ինչի պատերազմ բառը չեմ ուզում օգտագործեմ այլ կռվի, որովհետեւ ինքս միշտ համարել եմ, որ մեր պատերազմը 94-ից ի վեր չի ավարտվել։ Մենք ունեցել ենք տարբեր զինադադարներ, որ այդ ժամանակահատվածը պետք է օգտագործեինք ավելի հզոր երկիր ձևավորելու, որովհետեւ առանց հզորության մենք միշտ դատապարտված ենք լինելու մեր տունը, մեր հողը լքելու։ Ցավոք սրտի մեր խնդիրը, արցախյան խնդիրը, չունի ընդամենը 30 տարվա պատմություն, այ ունի 102 տարվա։ Իսկ հայկական հողում ապրելու մեր իրավունքը սկսվել է պայքարի իմաստով 1915-ից, հա, որ աշխարհին ավելի ընկալելի լինի, ցեղասպանության օրերից, երբ որ արևմտյան մասում Թուրքիան կարողացավ հայերին քշել իրենց հայրենի հողերից, կոտորել, ջարդել, ցեղասպանություն կազմակերպել, իսկ 18 թվականից սկսած իր, այդպես ասած, մեկ ազգ, երկու պետություն եւ իր կողմից նախաձեռնած կազմակերպված ադրբեջանական հանրապետությունը փորձեց Արցախում նույն քաղաքականությամբ վարել եւ հայերին այստեղից քշելու քաղաքականություն ձեռնարկել։ Այն ժամանակ չստացվեց, հա, միգուցե սովետական կամ Կարմիր բանակի այստեղ լինելու ժամանակահատվածը ձևավորել էր այնպիսի մի խնդիր, որտեղ այնուամենայնիվ Արցախը կարողացավ պահպանել իր ինքնուրույնության աստիճանը, իսկ եղած պարագայով մենք կարողացանք բարձրաձայնել այս խնդիրը։ Այսօր մեր խնդիրը իսկապես չունի միայն 30 տարվա հարց, չունի ընդամենը 3 օրվա հարց։ Ցավոք սրտի միջազգային հանրությունը այս 3-4 օրերին լավագույն հարցը, որ տալիս է, ասում է, իսկ ինչի հիմա ինչ որ մի բան տեղի ունեցավ։ Որովհետև եթե իրանք չեն հասկանում արմատները, իրանց համար սա պարզապես հոլիվուդյան կինոյի նման մի երևույթ է դառնում, որ եկել են այսօր, չգիտեմ ինչ որ բանի պատճառով որոշել են իրար վրա կրակեն, ինչ որ խնդիրներ լուծեն, ինչ որ հողեր են, ինչ որ տարածքներ են, որոնք եւ Վաշինգտոնյան, եւ Մոսկովյան, եւ Բրյուսելյան, եւ միգուցե այլ մայրաքաղաքներից մեկ-մեկ նայվում է ավելի շատ շուկայական տարբերակով, հա։ Դե դուք մի քիչ ստե տվեք, մի քիչ իրանք ստե մի բան կանեն եւ այլն։ Մենք ունենք իսկապես մեծագույն խնդիր արցախյան հարցը աշխարհին մանրակրկիտ եւ նորովի ներկայացնելու եւ ներկայացնելու իսկապես այնպես, որ երբ որ ասենք, այ տեսնում եք, սեղանին կա բաժակ եւ ջուրը լցված։ Ոչ թե աշխարհը տեսնի բաժակ եւ ջուր լցված իրանց տեսա, այլ տեսնի հենց հայկական բաժակը, հայկական ջրով մեջը լցված։ Եվ դրա համար մենք պետք է այսօր բան ապացուցենք։ Այդ բան ապացուցողները իրականում այսօր մեր զինվորներն են, մեր հրամանատարներն են, մեր ամբողջ ազգն է, որին մենք պետք է մեծագույն շնորհակալություն ամեն օր հայտնելով, կարողանանք նաև այդ բառի բուն իմաստի մեջ իմաստ դնենք, իրանց կողքին լինենք, իրենց ոգի տանք, իրանց թիկունքը պինդ ապահովենք, ամեն ինչ անենք, որտեղ իրենք կարողանան իրենց աշխատանքը անեն։ Ցավոք սրտի, այսօր բանակցային գործընթացը տեղի չի ունենալու եւ միգուցե երկար չի ունենալու, քանի որ հողի վրա իրավիճակ չի փոխվել։ Եթե մեր պապերը 91-ից 94 թվականները, մեր պապերը, հայրերը, եղբայրները, ամեկը իր բաժինը ունենալով, միգուցե շատերը հենց ինքներդ ձեզանից, ովքեր որ այստեղ գտնվում եք, չձևավորեին իրական հողի վրա այն իրականությունը, որը 94 թվականին մենք ունեինք, Բիշկեկյան համաձայնագիրը եռակողմ չէր ստորագրվել։ Երբ որ ինձ հիմա հարցնում են, իսկ երբ կարող է լինի կամ ինչպես կարող է լինի, որ նորից նստեն բանակցությունների, ես մի բան եմ հասկանում, եթե մենք ցանկանում ենք բանակցությունները լինեն իրական եւ ունենանք փաստաթուղթ, որը թույլ կտա էլի ժամանակ շահել հզորացնելու, որովհետեւ իմ պատկերացման մենք դեռ սերունդե սերունդ այս խնդրով անցնելու ենք, ապա մենք պետք է կարողանանք ամեն ինչ անենք, որ իսկապես հողի վրա նոր իրականություն ձևավորենք։ Ես հուսով եմ, որ հայ ազգը իսկապես տերը կլինի այն խոսքերին, որը պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը ասել էր, կլինի նոր պատերազմ, կլինեն նոր հողեր։ Եվ մենք պետք է դա կարողանանք անենք, պետք է չփորձենք ինքներս մեզ իլյուզիաների մեջ դնենք եւ մտածենք, որ ինչ որ մեկը ինչ որ ճնշումներով, ինչ որ մեր տեղը գալու է խնդիր լուծելու։ Ոչ, այս հարցում մենք դաշնակից չունենք եւ միակ դաշնակիցը, եթե մեկին նույնիսկ ցանկություն կա այդ բառը կապակցության մեջ ինչ որ ձևակերպում տալ, ապա Արցախի Հանրապետության դաշնակիցը դա Հայաստանի Հանրապետությունն է, Հայաստանի Հանրապետության դաշնակիցը դա Արցախի Հանրապետությունն է։ Եվ ես հուսով եմ, որ մոտակա ապագայում այն խնդիրները, որոնք լսեցինք ազգային ժողովից, որ քննարկվում են նաև իրական փաստաթուղթ ստորագրել, կդառնա իրականություն։ Իմ պատկերացմամբ, նույնիսկ դա ռազմաքաղաքական դաշինքի ստորագրումից հաջորդ րոպեից պետք է սկսվի եւ նախաձեռնվի Արցախի ճանաչումը Հայաստանի Հանրապետության կողմից։ Մենք պետք է աշխարհին իսկապես ցույց տանք իրականություն փոխվելով ինչպես մեր իրավական փաստաթղթերում, այնպես էլ հողի վրա։ Հասկանում եմ, որ թշնամին ամեն օր ավելի կորցնում է իր հույսերը շատ արագ խնդիրը լուծելու, մեր տղաները համապատասխան ջարդը տալիս են։ Միգուցե ժամանակ է պետք իսկապես, որ մաշացնենք իրենց միջև վերջ, որ կարողանանք հարցը լուծենք, այնպես որ պետք է իսկապես ամեն օր հետևենք մեր բանակի խորհուրդներին, մեր պետական ինստիտուտների խորհուրդներին, կարողանանք համակարգված իսկապես աշխատենք, թույլ չտանք, որ մեր պատերազմական այլ ճակատները ընդլայնվեն։ Իսկ պատերազմական այսօրվա ճակատները մեր մոտ այնպես էլ քիչ չեն։ Դա և մարտադաշտն է, դա և դիվանագիտության դաշտն է, դա և տեղեկատվության դաշտն է, դա և լրատվությունն է, դա և ճիշտ ժամանակին օբյեկտիվ շատ արագ ներկայացումն է, դա և սոցիալական խնդիրներն են, դա և տնտեսական խնդիրներն են, և այս ամենի հետ միասին մենք պետք է չմոռանանք, որ մատաղ սերունդն էլ պետք է կարողանա ճիշտ գիտելիքներով, ճիշտ դաստիարակությամբ իր ամեն ինչը անցնի, որովհետև, ինչպես ասեցի, սերունդե սերունդ մենք այս խնդրի հետ ապրելու ենք, մենք պետք է կարողանանք մեր բաժինը այնպես անենք, որ ճիշտ ձևով փոխանցենք ավելի լավ պայմաններ մեր երեխաների զարգացման, հզորացման համար։ Հիմա կցանկանայի նաև երկու խնդիր ներկայացնեի, թե ինչի վերջի ժամանակ շատ է ավելի շատ խոսվում Թուրքիայի ներգրավման մասին։ Տարածաշրջանում ձևավորվել է մի իրավիճակ, որտեղ Ադրբեջանի մի քանի տարվա փորձերը երևի ապացուցել են նույն ազգ երկու պետություններին, որ Ադրբեջանի բանակը իրանից չի ներկայացնում որևէ մի լուրջ խնդիր, եւ իրենք էլ չեն կարող իրենց հարցերը լուծեն։ 2016 թվականը կամ 2020 թվականի հուլիս ամիսը։ Եվ ոնց որ թե քաղաքական որոշում են կայացրել երկու այդ պետությունները մեկ ազգ լինելով, որ այլևս թուրքական զինուժը պետք է գա եւ կարողանա գործողություններ անի իրենց նպատակներին հասցնելու համար։ Թուրքիան փորձում է տարածաշրջանում այդ նոր դերակատարումը գտնի։ Կուզենաք դա պանդեմիայով ապահովեք, կուզենաք հասկանաք աշխարհի փոփոխությունները, որոնք տեղի են ունենում, շատ երկրներ միայն իրանցով են պարփակված, զբաղված, հա, այս պանդեմիան բերեց մի բանի, որտեղ շատ երկրներ փակվեցին, ինչպես մենք ենք մեր տներում փակվում եւ փորձում մեր խնդիրները լուծենք, եւ այնպես ասած միջազգային հանրության շրջանակներում այլևս կապերը այնքան ուժեղ չէին։ Եվ ինքը սկսեց իր քաղաքականությունը ինչպես Սիրիայում, Լիբիայում, հիմա էլ Հարավային Կովկասում, փորձելու ասել, որ իրենք նոր երկիր են, նոր շունչ են, Էրդողանի նոր օսմանիզմով, Աթաթուրքից ավելի լավ տղա երևալու իմաստով, փորձում է այսօրվա դրությամբ իր դերակատարությունը ամրապնդել եւ նույնիսկ աշխարհին նոր, այդպես ասած, ծանրակշիռ երկրի հայտ ներկայացնել։ Եվ սրանից ելնելով, տեսնելով, որ Ադրբեջանը ինքը մենակով չի կարողանում որևէ բաներ անի, իմ պատկերացմամբ իրենք նաև նախաձեռնեցին ամեն ինչ անել, որ այսօրվա ռազմական գործողությունները նախաձեռնեն եւ կարողանան իրենց մասնակցությունը բերեն։ Դրան է վկայում 4000 այդ իրենց նայոմնիկների կամ վարձկանների մասնակցությունը, դրան է ներկայացնում, որ 2 ամսից ավել թուրքական ռազմական ուժերը, հենց բուն ինչպես թուրքական, գտնվում են Ադրբեջանի տարածքում պերմանենտ, այդպես ասած, նոն-ստոպ իրավիճակով ռազմական զինավարժությունների շրջանակներում, եւ այս 2 օրը, ինչպես երեկ Հայաստանի Հանրապետության օդային տարածքը խախտելու, այնպես էլ Արցախի Հանրապետության այսօր տարածքները խախտելու, Մարտակերտի վրա կրակելու, տարբեր գործողություններ անելով, ապացուցում է, որ նաև ինքն էլ այլևս չունի վստահություն ադրբեջանական զինված ուժերին եւ իրա վրա է ստանձնել ու այդ դերակատարում անում է։ Պարտավոր ենք այս ամենը ներկայացնել աշխարհին, բայց դրա հետ միասին պետք է հասկանանք, միայն ներկայացնելով մեր թշնամին չի վերանում։ Մեր համար դա միևնույն է ամենօրվա պատերազմ է, որը մենք պետք է տանենք։ Այսօր մենք այսօրվա դրությամբ իսկապես պատերազմում ենք թուրք-ադրբեջանական դաշինքի դեմ եւ շատ ժամանակ հենց թուրքական բանակի դեմ, իրենց սպաներով, իրենց մտածելակերպով, իրենց մեթոդաբանություններով եւ հենց արդեն այլևս իրենց զենքերով։ Արագ չի ավարտվելու այս ամեն ինչը, մենք ինքներս պետք է պատրաստ լինենք եւ պետք է հասկանանք, որ իսկապես մեր տղաները գտնելու են բոլոր մեխանիզմները կարողանալ մեր խնդիրը անել։ Մենք մեր հողից կառչված ենք, ինչքան էլ ծանր լինի, ինչքան էլ ռազմական գիծը աջ ու ձախ պտտվի, մեկավերջում պետք է կարողանանք նոր իրականություն ապահովենք, այնպես որ պետք է լինենք կանգուն, ամուր, պինդ եւ գնանք առաջ։ Իսկ հիմա այլ խնդիրներ, թե տարածաշրջանում նաև ինչ փոփոխություններ կարող են լինել այս Թուրքիայի բանում։ Եվ այստեղ իմ կոչս ավելի շատ լինելու է նաև այն երկրներին, որոնք ունեն իսկապես, այդպես ասած, ազգային շահեր այս տարածաշրջանում։ Եթե շատ երկրներին թվում է, թե իրանք կարող են հանգիստ ապրել այդ 4000 վարձկաններից հետո, հա, որ լավ, մի մասին արցախյան եւ հայկական զինուժները, ասացինք, ուղարկեցին իրենց Ալլախի մոտ։ Բայց այն մյուս մասը, որ այնտեղ մնալու է, նա իմ պատկերացնում այլևս չի տեղափոխվելու Սիրիա կամ չի տեղափոխվելու այլ տեղ։ Իրենց համար ամենահարմար տեղը, որ գնալու են, դա լինելու է դեպի հյուսիս, եւ իմ պատկերացմամբ Ռուսաստանը հետո ավելի մեծ խնդիրներ է տեսնելու հենց ջիհադիզմի տարածման իր համար, եւ ինքը պետք է հենց այսօրվանից նաեւ գիտակցի, որ ստեղ կան ավելի հեռահար քայլեր, որը Թուրքիան միշտ ասել է, որ ուզում է մեծ Թուրանը վերականգնի։ Այն, որ արդեն շատ երկրներ, հատկապես եվրոպական մայրաքաղաքներ, կոչով դիմում են Ռուսաստանին եւ Թուրքիային օգտագործելու իրենց յուրահատուկ ազդեցությունը Հարավային Կովկասում, որ կողմերին կանգնացնեն։ Սա պետք է նաև լինի նշան համանախագահող ինստիտուտին, որ ոչ թե իրանց են կոչ անում, այլ արդեն առանձին նաև Թուրքիային, հա։ Եվ հասկանալի էր, երբ որ նախկինում ասում էին համանախագահները շրջանակներում եկեք բանակցեք, ապա հիմա ոնց որ թե ավելի շատ դրանից հետո գալիս է խնդիրը, թե Ռուսաստանն է, դե բոլորս գիտենք ժամանակին Ռուսաստանն էր ներազդում ինչ որ խնդիրների համար, բայց հիմա նաև Թուրքիան է ավելաց։ Արդյոք Ռուսաստանին այսօր պետք է այս տարածաշրջանում Թուրքիայի այդ ձևի ազդեցությանը։ Դա մի կողմից, իսկ արդյոք նույն Ադրբեջանին է դա պետք։ Չէ՞ որ Ադրբեջանի ներսում էլ այսօր կան մեծ խնդիրներ, նույն Ալիևի եւ Փաշաևի կլանների խնդիրների մեջ, որոնք իրենք պետք է գիտակցեն, թե դա ուր է տանելու։ Դրա հետ միասին կան մեծ խնդիրներ, կարող է ձևավորվել Թուրքիայի ներսում, եւ իմ պատկերացմամբ շատ մի մեծ կոմպոնենտ նաև այն, որ Թուրքիան մի փոքրիկ, սենց ասած, գաղտնիք ասեմ, հոկտեմբերին համանախագահները պատրաստում էին արդեն նստեին բանակցությունների Հայաստանի եւ Ադրբեջանի նոր արտաքին գործերի նախարարի հետ, հա։ Այդ տեսակի տեղեկություն կար, որ համանախագահները աշխատում են հոկտեմբերին հանդիպում լինի։ Երբ որ դու նախապատրաստում եւ աշխատում ես, բայց դրա տեղակ սկսում ես պատերազմ, ինչը նշանակում է Ադրբեջանին ինչ որ մեկը դրդել է, որ այսօր այս տեսակի քայլ պետք է անես։ Այստեղ նորից եմ ես պատկերացնում, որ կան խնդիրներ, որոնք այսօր Թուրքիայի ներսում ստիպել են իրեն գնալ այդ գործողություններին եւ առաջ տանել։ Եվ եթե ճիշտը խոսենք, իմ պատկերացմամբ դա մեծագույն ֆինանսական իրավիճակն է, որտեղ թուրքական արժույթը շատ մեծ գահավիժում է ապրել, եւ իմ պատկերացմամբ իրենց ցանկությունը եղել է, որ շատ արագ բլիցկրիգով Ադրբեջանը կարողանա ինչ որ մի բան անի եւ հնարավորություն տա, որ ասի Թուրքիայի ազդեցությունը մեծացավ, դրանով միգուցե եւ նպաստի թուրքական լիրայի բարձրացմանը, հաշվի առնելով նաեւ իրենց կենտրոնական բանկի վերաֆինանսավորման բարձրությունը, բայց ես ուրախ եմ, որ Արցախի պաշտպանության բանակը թույլ չտվեց, որ այդ իրավիճակը գնա եւ թուրքական լիրան նույն ձևի գահավիժում է, եւ թող Թուրքիան իմանա, որ այո, հայ ազգը պայքարելու է նաեւ Թուրքիայի դեմ առանց մտահոգվելու իրանց քանակից կամ իրանց երկրի մեծության կամ փոքրության կամ անունից։ Այստեղ կա մի հատ նաև շատ կարևոր խնդիր, որ մենք նաև աշխարհին պետք է բացատրենք այս բոլոր խնդիրները, հաշվի առնելով, որ նույն Թուրքիան ունի միջազգային մեծ պարտք 60 միլիարդ դոլար, եւ այդ մեծ պարտքի պարկատերերը այսօրվա դրությամբ նույն եվրոպական երկրներն են, որ կոչ են անում, որ Թուրքիան ինչ որ դերակատարություն ունենա։ Հիմա նրա տեղակ որ կոչ անեն, որ պարտքի խնդիրը կարող է պրոբլեմ դառնա, իրանք Թուրքիային փորձում են ավելի մեծ դեր տան։ Եվ այդ մենք էս պետք է այս ամեն ինչը շատ մանրակրկիտ եւ ճիշտ կարողանանք բացատրենք, որ իրանք հետո այդ նույն Թուրքիայի հետ ավելի մեծ գլխացավանքներ են ունենալու, քան թե Թուրքիան որևէ դերակատարություն ունենա։ Իսկ Թուրքիան ոնց որ թե բաց տեքստով ասել է, որ այլևս ինքը Ադրբեջանի հետ է, ինքը կողմ է եւ որևէ դերակատարություն չի կարող ունենալ, հայ-հակառակը նույնիսկ զորք է ուղարկում եւ ինքն էլ պատերազմում է։ Պետք է այս ամենը բացատրել ինչպես Թուրքիայի ընկերներին, այնպես էլ նաև Թուրքիայի ոչ բարեկամ երկրներին եւ կարողանալ ձևավորել մեր համար դիվանագիտական դաշտում մեր համապատասխան պայքարի հնարավորությունները։ Աշխատում է հայկական դիվանագիտությունը այդ ուղղությամբ եւ ես ուրախ եմ, որ մենք ամեն օր տեսնում ենք ավելի նոր ու նոր հայտարարություններ, ինչպես այսօր եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամլո խոսնակի կողմից շատ նրբորեն դիվանագիտական սիրուն ձևակերպումներով բացատրելով, որ Թուրքիան այն միջնորդը չի, որով կարելի է առաջ գնալ եւ այդ տեսակի միակողմանի հայտարարությունները չեն նպաստում, այնպես էլ Մակրոնի հայտարարությունները, որոնք շատ բաց տեքստով էին ներկայացնում։ Պետք է գիտակցենք, որ աշխարհում նույնպես էսի իրավիճակա ձևավորել, որ շատ երկրներ կարող է իրենց ներքին խնդիրներով ավելի շատ զբաղված լինեն, քան թե իրենց հետաքրի միջազգային հարաբերություններում դերակատարումները, բայց ամենագլխավորը, որ ես կոչ կանեմ մեզ, ինչպես բոլոր հայերին աշխարհում համայն հայությանը, որ ամենագլխավոր գրավականը մեր անվտանգության ապահովմանը, դրա մասին կրկնել եմ միշտ, չեմ օգնելու, էլ եմ ասելու, դա մեր ազգային միասնականությունն է։ Ուրախ եմ, որ այսօր հայ ազգը միասնական է, ուրախ եմ, որ քաղաքական տարաձայնությունները դրված են մի կողմ, ուրախ եմ, որ այսօր բոլորս կարողանում ենք միասին աշխատել, միասնական համախմբվել, ուրախ եմ, որ շատ ու շատ սիմվոլիզմի նման տեսակետից, բայց դրա հետ միասին շատ մեծ կարևոր միասնականության ուղղված մեսիջներ են տեղի ունենում Արցախում, ինչպես երեկ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի կողմից հանդիպումը բոլոր ներկա ու նախկին բարձրաստիճան զինվորականներին, այնպես այսօր Արթուր Թովմասյանի կողմից ազգային ժողովի բոլոր նախագահներին։ Իրականում հուսով եմ եւ շատ ուրախ կլինեմ, որ տեսնեմ, որ դա միայն Արցախի Հանրապետությունում չի լինելու, այլ դրա հետ միասին Հայաստանի Հանրապետությունում, որովհետեւ մենք մեկ հայրենիք ենք եւ մեկ Հայաստան ենք, եւ պետք է կարողանանք այդ միասնականությունը նաեւ ապահովել ամբողջական մեր միասնության մեջ։ Հուսամ, որ այդ միասնականությունը չի ավարտվի այն օրը, երբ որ մեր տղաները հողի վրա կփոխեն իրականությունը։ Այդ միասնականությունը այլևս կշարունակի նրանից հետո նաև, ուզում եք անվանենք խաղաղ ժամանակ, ուզում ենք անվանենք այն ժամանակահատվածի համար, որտեղ մենք պետք է հզորանանք ապրելով առանց կրակոցների առաջնագծում։ Այսքանից մնացածը երևի արդեն հարցերով եթե կլինի։ Շնորհակալություն, խնդրեմ։ Անի Ավերյան, Արմենիա հեռուստատեսություն, պարոն Պողոսյան, հայտնի հայկական կողմը հայտնում է Թուրքիայի ինտենսիվ ներգրավվածության մասին առնվազն ռազմաօդային օպերացիաների ժամանակ, եւ թուրքական կողմը չի պատրաստվում առայժմ ընդունել սա։ Հայկական կողմը նշում է, որ ունի ապացույցներ։ Ինչով կարող է ավարտվել այս ամենը, ինչ հետևանքներ կարող է ունենալ Թուրքիայի համար այս ներգրավվածությունը, ներգրավվածությունը հերքելը։ Նայեք, պարզապես երբ որ գալիս է խնդիրը տեղեկատվական դաշտի պայքարի մեջ, հայտարարությունների մակարդակով, դրանք հայտարարություններ են։ Հայկական կողմը ասում է, Թուրքիան բնականաբար ասելու է, չէ, դե մենք տենց բան չենք, ով մենք, ինչ եք ասում, չէ, F-16-ը մերը չի, չգիտեմ, օդից երբևէ Ադրբեջանը չի առել, որտեղից է դա առել, Ադրբեջանը դեց ասում է, մենք տենց ինքնաթիռներ չունենք, բայց որտեղից հայտնվեցին F-16-ները։ Դրանից հետո բերում ես հազարավոր փաստաթղթեր, թե ինչպիսի թռիչքներ են եղել, երբ են եղել, որ ժամանակ են եղել, ոնց են գնացել, էլ չասած այդ 4000 վարձկանների, հիմա էլ չասելով, որ ամեն օր նաև կարելի է գտնել, որ թուրքական բարձրաստիճան զինվորականները այսօր գտնվում են Ադրբեջանում, տարբեր զինվորական իրենց ինստիտուտներում եւ նույնիսկ միգուցե կան։ Հասկանալի է, որ նույնիսկ ամեն այդ թղթերը տալու մարդկանց մոտ կձևավորվի կամ միջազգային հավատ, որ լավ, հայերը ճիշտ էին։ Հա, մենք տեսանք, որ Թուրքիան սենց բաներ արել։ Բայց հիմա բերեմ մի հատ փոքրիկ համեմատությունը, դեից որոշենք ինչին կարող ազդի։ Ես ինքս, երբ որ ազգային ժողովի պատգամավոր էի, ՆԱՏՕ-ի պարլամենտական վեհաժողովի անդամ էի։ Եվ այնտեղ ամեն անգամ կարդում էի տարբեր զեկույցներ ԻԳԻԼ-ի կամ ԴԱԻШ-ի մասին, հա, իրանք պատրաստում էին, որ այսպես պետքա դատապարտել։ Ու երբ որ գալիս էր խնդիրը, ասում էի, Ժորժ ջան, իսկ այդ մարդկանց ֆինանսավորումը որտեղից է գալիս։ Չէ՞ որ մարդիկ զենք են առնում, կրակում են, ինչ-որ բաներ են վաճառում եւ այլն։ Լավ, երբ որ ասում եք, որ ամբողջ այդ տարածաշրջանի հնագույն հնությունները հանեցին եւ վաճառեցին, ինձ կարաք ցույց տաք, որ տարածքով դուրս եկավ միջազգային շուկա։ Լավ, ինձ կարաք ասեք, որ տարածքով է նավթը դուրս գալիս, իրանք ասում են նավթ էին վաճառում, որ տարածքով էր նավթը դուրս գալիս միջազգային շուկա, որ վաճառում։ Իրաքով, ոնց որ այն կողմի վրա ոչ մեկ շուկա չուներ, չէր առնում։ Ներքև ոչ մեկ շուկա չուներ, չէր առնում։ Այդպես ասած, արևմուտքի կողմ, որն այս շուկայով առանձին էլ չէր առնում, ռազմական գոտիներ էին, միակ ճանապարհը Թուրքիայով էր։ Կամ, ասենք, լուսնից ինչ-որ մեկը գալիս էր, սենց հանում էր, բերում էր, ասենք, չգիտեմ, Վենեսուելայում կամ ինչ-որ միտեղ վաճառում էր։ Ասում են, թե չէ գիտենք, ասում եմ, դե հիմա եթե գիտեք ու դեմ գրում եք, որ այն երկրները, որոնք նպաստում են վաճառքին, նավթին, որ գումարներ գալու կամ այդ ինչ-որ բաները, որ մեկն է աշխարհագրություն դպրոցում չի անցել, այդ երկրի անունը Թուրքիա, ինչի՞ չէ գրում։ Դե հասկանալ է, ասում են, դե մեր դաշնակիցն է, մենք, ասենք, դատապարտում եք, բայց միգուցե տես նմանատիպ դատապարտող հայտարարություններ կստանանք։ Եկեք ինքներս մեզ չխաբենք։ Մենք այս երկրում դաշնակցություն չունենք։ Խնդիրը ստե ուրիշ է լինելու, որ մենք պատմության համար դա ամրագրելու ենք եւ ինչ որ անենք, մենք ենք անելու։ Անելու ենք այնքան, որ դիմակայելու ենք, վերելու ենք, կկարողանանք ձևավորենք խնդիրներ, որտեղ Թուրքիային միգուցե ուրիշները գիտակցելով կբերեն ինչ որ սանկցիաների, այդ տնտեսական իրանց վիճակից ելնելով, նույն ձևի ինչ որ կարող է տարբեր այլ տեղերում բանաձևեր քվեարկելով կգնան, բայց ինչ ես չեմ պատկերացնում իրականության մեջ, որ որևէ մի այլ երկիր իր բանակը կուղարկի Թուրքիային դաստիարակելու համար։ Միակ այդ բանակը եթե լինել, լինելու է հայկականը, որը պետք է կարողանա իր ճիշտ գործողությունները անի այս տարածքում եւ կարողանա պաշտպանի իր Հայաստանի Հանրապետությունը։ Այնպես որ մեծ խնդիր ունի այստեղ դիվանագիտությունը, տեղեկատվությունը, լրատվությունը, վերաբերմունքներ ձևավորելու, բայց դրա հետ միասին պետք է կարողանանք հասկանանք, որ չենք փախնելու այդ մարտահրավերից եւ այդ մարտահրավերը լինելու է։ Գլխավորը, որ կարողանանք սովորել այնպիսի համակարգեր ունենալ, որ այլևս Թուրքիան էլ կյանքում մտքով չանցկացնի իր որևէ զինվորին կամ իր որևէ ինքնաթիռ բարձրացնի հայկական տարածք, որ դա խոցվելու է, վերանալու է։ Այ հենց դրան կհասնենք մեր ամեն ինչով։ Վստահ եմ, որ ավելի լավ իրավիճակ կունենանք։ Արմենք հեռուստաընկերություն, պարոն Տեր-Պողոսյան, փաստացի մեր 4 հարևաններից Ադրբեջանի հետ այսօր փաստացի պատերազմի մեջ ենք, Թուրքիայի հետ անուղղակի, մեր մյուս երկու հարևանների դիրքորոշումն ու կեցվածքին համոզված հետևած կլինեք այս օրերին, դա ինչպես կգնահատեք Վրաստանի ու Իրանի պահվածքը։ Հեք, Վրաստանի պահվածքի հետ էլ հասկանալ է, որ ունենք խնդիրներ, բայց դրա հետ միասին ուրախ եմ, որ այսօր վարչապետ Փաշինյանը կարողացել է հեռախոսազրույց ունենա եւ բացատրի իրավիճակը։ Հուսով եմ, որ ի վերջո նաեւ մենք գալու ենք այն գիտակ մատրիցա, առաջնորդող երևույթ, կոչվում են շահեր։ Եվ մենք կհասկանանք, որ պետք է ձևավորենք այնպիսի շահեր, որ մեր շահերն եւ Պարսկաստանի շահերը կամ Իրանի շահերը այնպես ձևավորված լինեն, որ ոնց կարողացնենք մինչև հիմա պահպանել բարեկամական հարաբերությունները, դրանք պահպանվեն եւ այդ շահերը ավելի գերակշռեն, քան թե փորձենք տանենք այլ դաշտեր, հա, արժեքային կլինի կամ, չգիտեմ, պատմական։ Նույնը վերաբերում է Վրաստանին։ Ահա եթե մենք նայենք Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին ինչ որ բաներ է խոսացել, ես ուրախ եմ, որ այսօր առնվազն Վրաստանի պարլամենտի փոխոսնակն է արձագանքել եւ ասել, որ Վրաստանը այդպես չի մտածում, պարզապես վերցնելով եւ դա իր անձնական կարծիքն է։ Դրա հետ միասին ուրախ եմ, որ Վրաստանի վարչապետ Գոխարյան նույն ձևի դիմել է փորձելով նեյտրալ պահպանություն եւ նույնիսկ հրավիրել է երկու կողմին գալ Թիֆլիս բանակցելու։ Հասկանալի է, որ միգուցե ինչ-որ չափով ձևական է այդ մոտեցումը, բայց մենք պետք է հասկանանք, որ մենք մեծ աշխատանք ունենք անելու։ Այնպես անենք, որ այլևս եւ Վրաստանում, եւ Իրանում կարողանանք այնպիսի համակարգ ձևավորենք մեր հարաբերությունների, որ շահերից ելնելով երբևէ չունենանք խնդիրներ։ Ինչի է Վրաստանը միշտ, օրինակ, ասենց ասած, պրոադրբեջանական նախկին բաներում անում։ Տնտեսական իմաստով իր մեծագույն շահը եղել է Ռուսաստանից փոխվելու, տնտեսական իմաստով որտեղից պետք է ինչ-որ վառելիք ստանար կամ գազի եւ այլն։ Ինքն էլ պետք է գիտակցեր, որ ուշ թե շուտ թուրք-ադրբեջանական տանդեմը, եթե իրան սկսեց սեղմելը, ուտելու է, հա, եւ ինչպես օրինակ հիմա շատ ադրբեջանական կամ թուրքական մամուլում հանակ են անում, ոչ թե սախարտվելու են ասում, այլ սոկորտվելու են ասում, սոկար բանից վերցնելով, հա, որ իրանց ճնշումները գնացել են եւ այստեղ նաեւ Վրաստանը շատ հարցեր ունի մտածելու։ Բայց մենք էլ պետք է հասկանանք, որ ասենք լավ, ինչ կարող ենք այս րոպեին առաջարկենք։ Հիմա որ ասեն չկան հնարավորություններ, համաձայն չեմ։ Չկան, ստեղծենք։ Այդ մոտեցման մենք պետք է աշխատենք։ Մենք պետք է միշտ դեպի ապագան նայենք։ Հասկանալով շատ ժամանակ ինչ է պետք, միգուցե դրա վրա գիտությանը զարկ պետք է տանք։ Ոնց օգնենք նաև Վրաստանին, որ Վրաստանը չընկնի մեծ կախվածության մեջ թուրք-ադրբեջանական բաներին եւ հակառակը ունենա շատ մեծ կարևորություն եւ կարիք Հայաստանի հետ համագործակցելու դաշտերում։ Այնտեղ մենք էլ ունենք աշխատանք անելու եւ պետք է մեր բաժինը անենք։ Գիտակցելով, հասկանալով, ի սկիզբը դրվում է բանակցություններով։ Ես հասկանում եմ, որ մենք ամեն օր պետք է օրինակ լսենք, որ Հայաստանի դեսպանը ամեն օր հանդիպում է Վրաստանում տարբեր գործընկերների հետ, Վրաստանի դեսպանը հրավիրվում է տարբեր մոտեր մեր մոտ, տարբեր նախարարներ գնում են, տարբեր կոնսուլտացիաներ են անում, այդ երկխոսության աստիճանը պետք է բարձրացնել երկու հարևանների հետ էլ։ Կարանք հիմա ասենք, դե գիտեք, պանդեմիա է, եկեք Zoom-երով աշխատենք, բայց ինձ թվում է մենք էլ ենք սովորել այս պանդեմիայով ապրելու ձևը եւ մենք էլ ենք սովորել, որ կարանք շատ ժամանակ այստեղ կամ այնտեղ տեղափոխվենք եւ մեր աշխատանքները անենք։ Մենք հիմա դրան պետք է զարկ տանք։ Զարկ պետք է տանք նաեւ հասկանալով, որ ոչ միայն երկկողմանի խնդիրները, այլ միգուցե երրորդ կամ չորրորդ կողմով ես դու կարողանալու ձևավորես այդ դաշտը։ Օրինակ, եթե մենք շատ լավ ձևավորենք մեր հարաբերությունները Միջին Արևելքում շատ արաբական երկրների հետ, ես վստահ եմ, որ այն հնարավորությունները, որ կձևավորվեն Հայաստանով ինչպես տրանզիտային բան, Վրաստանին հետաքրքիր առնելու եւ այդտեղ միգուցե նոր դաշտեր կբացեն։ Հա, ուրեմն ասեմ, մենք պետք է աշխատենք աշխարհին նայելու եւ մեր դիվանագիտությունը զարգացնելու այնքան, որ նաեւ մեր հարևանների համար պարզապես չդառնանք տարածք, կամ դե լավ, չունենք պատմական ինչ-որ խնդիրներ, դե եկեք հարևան եք էլի սենց իրար հետ յոլա գնանք, այլ նաև ձևավորենք այդ շահերի կախվածության դաշտը, որտեղ ամեն անգամ իրենք ցանկացած որոշում ընդունելուց, խոսք ասելուց մտածեն, կարող է այս մի նախադասությամբ կամ այս բառով հանկարծ վնասեմ հայկական շահերին եւ դա նաև իմ համար խնդիր է լինի։ Մենք ունենք մեծ աշխատանք այստեղ, ես հուսով եմ, որ այս տեսակի իրավիճակները մեզ պետք է բերեն այդ նոր մտածելակերպի ձևավորմանը եւ մենք նորովի պետք է մեր մոտեցումները մշակենք եւ ներկայացնենք։ Հուսամ, որ այս խոսքերը պարզապես այդպես չեն ասում, ինչպես նույն ձևի իմ կոչս, որ մեր միասնությունը թող այս անգամ գոնե ամեն անգամ տենց էր, պատերազմական վիճակը գալիս էր, միասնական էինք դառնում։ Հետո մի քիչ խաղաղվում էր, նորից սկսում էինք ավելի շատ իրար բզկլտել, քան թե հասկանալ, որ աշխարհում ունենք այլ թշնամի, որը մեզ ուզում է վերացնի։ Ոչ մի ուրիշ հայ չի ինձ ուզում վերացնի, բայց կա թշնամի, որ ինձ ուզում է վերացնի, բայց ընկնում էինք իրար մեջ էինք հարցեր լուծում։ Հիմա հույս եմ, որ սրանից հետո առնվազն գոնե այդ միասնության արժեքը այնքան ենք գնահատելու, որ այլևս թույլ չենք տալու նախկին նայել սխալները գնանք եւ միայն ապագային ենք նայելու։ Մեկ-մեկ պարզապես ներողություն խնդրելով, մեկ-մեկ պարզապես շնորհակալություն ասելով, բայց գտնելով ոնց ենք կարողանալու իրար հետ ուս-ուսի կանգնենք խրամատում։ Շատերը երևի լսել են, առաջ անգամ չեմ, որ կյանքում խոսում եմ, բայց այս նախադասությունը շատ եմ ասել։ Ամեն նախադասություն, ամեն բառ ասելուց միշտ մտածի, կարող է դու վաղը հայտնվես խրամատում այդ կողքին եւ իրար թիկունք պետք է պահեք։ Մենք եկել ենք այսօրվան ենք ասել։ Ես չեմ ցանկանա, որ մենք այլևս այս գաղափարի կարևորությունը նորից իրականությամբ ստուգենք ապագայում։ Այլ պարզապես այսօրվա հիշելով ամեն անգամ հասկանանք, որ այլևս սենց չեմ խոսելու հայերի հետ։ Եվ վստահ եմ, հենց որ այդպես անենք, միասնականությամբ մեր ոչ միայն ռազմական, այլ նաև գիտական, ռազմաարդյունաբերության, տնտեսության, սոցիալական խնդիրներում այնպիսի նոր մեխանիզմներ, նոր իրականություն կարող ենք ձևավորել, որտեղ իսկապես մեր հարևանները մեր հետ իրենց հենց սեփական շահերից վազեն գան մեր հետ համագործակցելու, այլ ոչ թե պարզապես, որովհետև դե աշխարհագրությունը տենց է։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Եթե չկան։ Եթե չկան։ Պարզապես ասեմ, ցավակցում եմ բոլոր մեր զոհերին, իրենց ընտանիքներին, Աստված հոգիները լուսավորի, բայց դրա հետ միասին երևի մեր իրականությունից ելնելով մենք պետք է երևի սովորենք նաև ապրել այն ընկալմամբ, որ իրենք անմահացել են։ Իսկ մենք պետք է կարողանանք ապրենք, շարունակենք հենց իրենց պատվի համար։ Եվ քաղաքացիական մեր զոհերը, և ռազմական մեր զոհերը, բոլորն էլ պարզապես այնպես չեն եղել։ Դրանք այն գինն է, որը մենք վճարում ենք ապագա սերնդի համար, և եկեք դրա պատիվը իրենց բարձր պահելով կարողանանք այսօր իսկապես այլևս թույլ չտանք, որ մեր պատմության վատ դասերը կրկնվեն, այլ փորձենք միասնական նոր պատմություն կերտենք, կերտենք հենց իրական հողի վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան։ Հիշեցնեմ, Պաշտպանության նախարարության մամուլի կենտրոնում ճեպազրույցով հանդես էր գալիս քաղաքագետ Սևան Պողոսյանը։ Հաջորդ հանդիպումը կլինի Վահրամ Բալայանի հետ ժամը 19-ին։ Ձեզ շնորհակալություն։